Այո, օրեր առաջ մենք առաջարկեցինք եվրոպական քաղաքական ընտանիքների անդամ տարբեր հայկական կառույցներին միասնական կոչով դիմել Եվրոպական Միության ղեկավարությանը, գալի գագաթնաժողովի մասնակից պետությունների ղեկավարներին, Եվրոպառլամենտի քաղաքական ֆրակցիաներին եւ այլն, եւ այսօր ունենք արդեն երեք հրապարակված հայկական վեց կուսակցությունների կողմից ստորագրված, սա իրականում ես չեմ հիշում, 20-22 տարի այս գործի վրա եմ, չեմ հիշում դեպք, որ այսքան քաղաքական, գաղափարական տարաձայնություններ ունեցող հայկական կուսակցություններ, որոնք սկի Հայաստանի ներսում տարիներ շարունակ իրար հետ դժվար լեզու են գտել, միավորվեն եւ միասին հանդես գան, միացնեն իրենց ձայնը հանուն, հեսա կընթերցեմ, հանուն այն արժեքների, որոնց հավատարիմ են, հանուն մեր քաղաքացիների, որոնց իրավունքները ոտնահարվում են, հանուն մեր հայրենիքի, որը այսօր գեոպոլիտիկ սակարկման առարկա է դարձել։ Եվ այսպես այսօր հանձնվում է նամակ, նամակը հանձնվում է Եվրամիության ներկայացուցչության ղեկավարին, պարոն Մարագոսին, որը այս նամակը ստորագրվել է հետևյալ կուսակցությունների կողմից. Եվրոպական ժողովրդական կուսակցության անդամ երկու կուսակցություններ են, Հանրապետականն ու Ժառանգությունը, Սոցիալ-դեմոկրատական Եվրոպական միության անդամ Հայ հեղափոխական դաշնակցությունը, Եվրոպական պահպանողականների եւ ռեֆորմիստների անդամ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Եվրոպայի ժողովրդավարական եւ ազատական ալյանս ՀԱԿ կուսակցությունը եւ Արցախի դեմոկրատական ժողովրդավարական կուսակցությունը, ով մինչ այսօր եւ ապրեն եվրոպացի գործընկերները անդամակցում է Եվրոպական ազատական ալյանսին։ Այսինքն վեց կուսակցություններ, ոչ մեկին չեմ մոռացել, չէ, չէ։ Վեց կուսակցություններ, երեք նամակը հրապարակվել է, այսօր չեմ ուզում նորից ընթերցել ձեզ համար, ուզում եմ ընդամենը շեշտել, որ այդ նամակում մենք օգտագործում ենք գալիք եվրոպական գագաթաժողովի առիթը, որ կայանալու է ամսի 4-ին եւ 5-ին, որպես ոչ թե Նիկոլ Փաշինյանի նախընտրական շոուի, այսպես ասած, շոուին լուռ հետևելու առիթ, այլ այդ առիթով նիկոլական նախընտրական խնջույքը, Հայաստանի մասին դառը ճշմարտությունը բարձրաձայնելու առիթ։ Այստեղ զետեղված են վեց հիմնական ուղղություններ, առաջին չորսը վերաբերում են մարդու իրավունքներին, քաղաքական հետապնդումներին, եկեղեցու վրա հարձակումներին եւ մամուլի ազատությանը, իսկ վերջին երկուսը վերաբերում են Բաքվում գտնվող մեր հայրենակիցներին, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության պատանդառությանը եւ արցախահայության խնդիրներին։ Սա է մեր պահանջը եւ պահանջների մեջ մենք միավորվել ենք նաեւ հետեւյալ կոչերի շուրջ, որ անհապաղ ազատ արձակել Հայաստանի բոլոր քաղբանտարկյալներին, ազատ արձակել Բաքվի բանտերում պահվող մեր հայրենակիցներին, այս հանդիպումների ընթացքում բարձրաձայնել Հայաստանում տիրող հակաժողովրդավարական վիճակի մասին եւ նաեւ հնարավորինս հանդիպումներ ունենալ նաեւ այլ եվրոպական քաղաքական անդամություն ունեցող, այն է այս կուսակցությունների ներկայացուցիչների հետ։ Երեկ երեկոյան այս նամակը էլեկտրոնային կերպով ուղղվել է Եվրոպական խորհրդի նախագահ պարոն Կոշտային, Եվրոպական հանձնաժողովի նախագահ տիկին Ուրսուլա վան դեր Լայենին, Եվրոպական խորհրդի նախագահ տիկին Մեցոլային, Եվրոպական արտաքին քաղաքական ծառայության ղեկավար տիկին Կալլասին, ուղղվել է Եվրոպառլամենտի քաղաքական ֆրակցիաների բոլոր ղեկավարներին, ուղղվել է Եվրոպառլամենտի արտաքին քաղաքական հանձնաժողով, ուղղվել է ազգային կառավարություններին, մասնավորապես Ֆրանսիայի, Գերմանիայի, Ավստրիայի, Լեհաստանի, Իսպանիայի, Իտալիայի ղեկավարներին եւ այլն։ Այսինքն նամակը երեկ սփռվել է, այսօր մենք պաշտոնապես տպագիր կերպով այն հանձնում ենք Եվրամիության ներկայացուցչությանը այստեղ Հայաստանում, որպեսզի այս տարբերակով եւս հնարավորություն ունենանք բարձրաձայնելու մեր դժգոհության եւ մեր պահանջների մասին։ Ակնկալիքները, գիտեք, ես Երևանը ամենագրկաբաց քաղաքներից մեկն է աշխարհում, որ ես երբևէ եղել եմ։ Հայերը ամենահյուրասեր ժողովուրդներից մեկն են աշխարհում, որ ես երբևէ հանդիպել եմ, հա, եւ որին պատիվ ունեմ պատկանալը։ Բայց նման իրավիճակում նորից կրկնեմ, մենք բոլորին գրկաբաց պատրաստ ենք ընդունել մեր հայրենիքում, մեր մայրաքաղաքում, բայց գալ կերուխում անել միայն եւ մի հատ տան տերերից չհարցնել ոնց եք, Դա թույլատրելի չի։ Իսկ տան տերերը ոչ միայն այս կուսակցություններն են, նաև հարյուրավոր, հազարավոր մեր հայրենակիցները, որոնք, վստահ եմ ես, այս օրերին Երևանում լինելու են բազում ակցիաներ։ Ես վստահ եմ, որ անվտանգության շակերտավոր նկատառումներից ելնելով Նիկոլենք փակելու են բոլոր հնարավոր ֆիզիկական մուտքերը եւ մոտեցումները դեպի եվրոպական պատվիրակություններ, պիտի խանգարեն, որ հանկարծ Նիկոլի մատուցած այդ վիտրինան, այն ցուցափեղկը, որտեղ իրանք ցույց են տալու իբր էտա Հայաստանը, չէ, դա Հայաստանի ֆասադն է։ Իրական Հայաստանը այն մարդիկ են, ովքեր իրենց պայքարի արժեքների համար նստած են, այն մարդիկ են, ովքեր նստած են Բաքվի բանտերում, այն մարդիկ են, որոնք հարյուր հազարներով փողոցներ էին լցվում եւ պայքարում իրենց ազատության համար։ Հատուկ ուզում եմ շեշտել, այս ակցիան պրո արժեքային է, պրո ազատություն, պրո արդարադատություն, պրո արդարություն եւ պրո մարդու իրավունքներ։ Որևէ մեկի մտքով, այդ նիկոլական ուսապարկերի մտքով չանցնի այս նման մեր ակցիաները, մեր դժգոհությունները մատուցել որպես հակաեվրոպական։ Ոչ, սա է իրական եվրոպական արժեքների համար պայքարը, եւ ցավում եմ, որ այսօր այդքան շատ ոստիկանություն են մոբիլիզացրել, տղեկին չեմ մեղադրում, այն մարդկանց, ովքեր այդ հրահանգը տվել են։ Շատ զարմանալի է, չէ՞, Եվրոպան գալիս է ժողովրդավարական արժեքների մասին լոլո կարդալու, առաջին անգամ եմ հիշում, որ ինձ դռների մոտից այսքան մեծ պատնեշա բաժանում ոստիկանական, նու չասեմ զորքերի, բայց ծառայողների։ Իմաստը ո՞րն էր։ Եվրոպա, Եվրոպական միությունը այսօր Հայաստանում սատարում է ավտորիտարիզմի, բռնապետությանը, եւ մեր պահանջը միասնական այս ուժերի այն է, որ Եվրոպական միությունը տեր կանգնի իր իսկ արժեքներին, ոչ թե մեր շահերին, իր իսկ արժեքներին։ Պարոն Աշոտյան, դուք վեց կուսակցության անուն նշեցիք, կարող ենք ենթադրել, որ ի վերջո մեկ ընդհանուր հայտարարի եք անում։ Տեսեք, ես որ շեշտեցի վեց, ես շեշտեցի Հայաստանի այն կուսակցություններից վեցը, որոնք անդամակցում են եվրոպական համապատասխան ընտանիքներին։ Կն Հայաստանից ընդամենը 7 կուսակցություն է ոնց որ անդամակցում, վեցը միացել են։ Ես երեկ տեսա նաև Հայքվե նախաձեռնության նամակը, որը կուսակցություն չի, բայց որը նույնպես դիմել է իր եվրոպական կապերով, եւ դա շատ ողջունելի է։ Այսինքն, ես կարծում եմ, որ իրոք կան արժեքներ, որոնց շուրջ այս կուսակցությունները որպես քաղաքական դաշտի առաջատար ուժերից կարող են նաև այդ արժեքների համար համատեղ պայքար մղել, անկախ քաղաքական տարաձայնություններից, մրցակցություններից եւ այլն։ Նորից կրկնեմ, տեսեք, այստեղ են աջակողմյանները, այստեղ են լիբերալները, այստեղ են սոցիալիստները, այստեղ են քրիստոնյա դեմոկրատները, այստեղ են այսպես կոչված սեպարատիստները, Եվրոպայում այդպես են անվանում։ Այսինքն սա շատ եվրոպական քաղաքական ներկապնակով, հիմնական քաղաքական ուղղություններով մենք 6-7 ներկայացուցչություն ունենք։ Ականաջներ չունենք Հայաստանում եվրոպական քաղաքական ընտանիքի անդամ, չունենք պատրիոտների կամ սուվերեն Եվրոպայի անդամակցության կուսակցություն, բայց հիմնական քաղաքական բանը, ավանգարդը, այսպես ասած, Եվրոպայի հետ համագործակցող այստեղ է։ Հիմա խնդրենք մեր հարգելի մասնակիցներին, որպեսզի բարձրացնեն իրենց պլակատները։ Ինչու է այս պլակատը, նորից կրկնեմ, եթե նայեք գալիք գագաթաժողովի խորհրդանիշին, կտեսնեք երկու բան է, կլորակ է, իրանք մեզ ոնց որ նվեր արած ունեն, որովհետև Հայաստանում երբ որ երկու կլոր ես տեսնում, ակնհայտ դա կանդալ է։ Հայաստանը կանդալված է, շղթայված է, Հայաստանի ազատության համար պայքարող մարդիկ եւ Արցախի ազատության համար պայքարող մարդիկ շղթայված են, Հայաստանում շղթայված են բոլոր ֆունդամենտալ ազատությունները, խոսքի իրավունքից մինչեւ խղճի ազատություն։ Եվ սա է այսօր միավորում Նիկոլ Փաշինյանին եւ Եվրոպական միության ղեկավարությանը։ Իրանք այս կանդալի մի մասն են, եւ մենք կոչ ենք անում վերջ տալ երկդիմիությանը, լիցեմեր չլինել, այսպես ասած, երեսպաշտ, կներեք, եւ կանգնել հանուն ժողովրդավարության։ Սա է։ Տիկին նման չի, որ միշտ ցուցադրում են այդ ձեռնաշղթաները։ Դա էլ է, բա ինչ սրտիկ, այդ սրտիկն էլ է կանդալ։ Այդ սրտիկ չի իրականում, ես մի անգամ մամուլով ասել, այո, շատ նման է եւ սա ճիշտ ընտրված լոգո է եւ ես ուրախ եմ, որ ակցիաների մի զգալի մասը անցնելու են հենց այս սայը՝ Նիկոլ Եվրամիություն։ Միասին իբր սիրում են Հայաստանը, բայց միասին շղթայել են մեր պետությունը։ Նորից կրկնեմ, Եվրամիություն ասելով նկատի ունեմ եվրոպական էլիտաներին։ Շնորհակալ եմ։